Շնորհակալություն, ես թեմայից պիտի շեղվեմ, այցելով ձեր ներողամտությունը, երեկոյան մի շատ դատապարտելի իրադարձություն է տեղի ունեցել ընդհանուր իրավության դատարանի կենտրոն և Նորք Մարաշ վարչական շրջանների դատարանի դատավոր Տաթևիկ Գրիգորյանի աշխատասենյակի պատուհանին կրակոց է արձակվել և կարծում եմ, որպես ազգային ժողով գոնե նախնական այս փուլում, երբ արդեն իրավապահները աշխատանքներ են տանում, մենք պիտի խստորեն դատապարտենք այսպիսի իրադարձությունները, այս ոտնձգությունը պիտի որևէ ձևով տեղ չունենա, իրավապահ մարմինները պարտավոր են ժամ առաջ կատարվածը բացահայտել դրա բոլոր դրդապատճառներն ու շարժառիթները և հանցագործին կամ հանցագործների խմբին ենթարկել խստագույն պատասխանատվության։ Սա ոտնձգություն է ոչ միայն ու ոչ այնքան առանձին վերցրած դատավորի, որքան Հայաստանի դատական համակարգի արդարադատության գաղափարի նկատմամբ ընդհանրապես։ Պետությունը պարտավոր է խստագույնս սրան արձագանքել և համարժեք իրավաքրեական գնահատական տալ տեղի ունեցածին, ուղերձղելով առայն, որ դատական համակարգն ամբողջությամբ և դատավորները առանձին ուրեմն հատուկ պաշտպանության տակ են, պետության պաշտպանության տակ են։ Եվ որպես ազգային ժողով, որպես ազգային ժողովի պատգամավորներ, կարծում եմ պետք է մենք անարձագանք չթողնենք տեղի ունեցածը և պահանջենք բացահայտումը և դրա հեղինակներին պատասխանատության կանչելուն։ Բոլորս շատ լավ հասկանում ենք, որ Հայաստանին օդ ու ջրի պես անհրաժեշտ է անկախ դատական համակարգ, սակայն դատական համակարգ չի կարող անկախ և անկաշկանդ գործել այդ համակարգը, եթե ապահովված չեն դատավորների տարրական ֆիզիկական անվտանգության պայմանները։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Բաբաջանյան, միանշանակ ճիշտ եք, չկա որևիցե արդարացում կամ բացատրություն նման արարքի և ես ձեզ վստահեցնում եմ, որ իրավապահ մարմինները ամեն ինչ կանեն և պատասխանատվությունը կհասնի։